Պարոն Սահակյան, կրթվել է նորաձև նախաձեռնությամբ են այսօրվա իշխանությունները հանդես գալիս, այսպիսով ժխտելով նաև հայոց պատմությունը, հայոց ցեղասպանությունը։ Կխնդրեմ ձեր մեկնաբանությունը այս։ Դե կրթվել է նորաձև է, այսինքն կրթվել է նորաձև է, նոր պատմության սկիզբն է, որ այսօր դրվում է նոր իշխանությունների կողմից, այսինքն նոր պատմության մեջ չպիտի լինի ցեղասպանություն բառը, դրդում են մեր իշխանություններին, մեր թշնամի պետությունը, այսինքն թուրքական պետությունը, որպեսզի մենք ինքներս պահանջատեր չլինենք մեր պատմությանը, բայց մենք չենք կարող պահանջատեր չլինել այն պատմությանը, որ սերունդ ունենք մենք, որի որ հետնորդներն ենք մենք, ոնց կարող է մենք չհիշենք, չպահանջենք։ 1.5 միլիոն հայ է ցեղասպանվել, դրանից հետո Ադրբեջանը նաև Արցախի Հանրապետությունում ցեղասպանություն իրականացրեց, որի համար որից հետո հայաստանյան իշխանությունները նույնպես լռեցին։ Դե նոր իշխանությունների, այս իշխանությունների վարած քաղաքականության արդյունքն է դա եղել, եթե մենք շարժվում ենք այս օրակարգով, որ մենք ինքներս ցեղասպանություն բառ արտահայտվելուց վախենում ենք կամ Արցախը բառ արտահայտվելուց վախենում ենք, ինձ թվում է դա սրա արդյունքն է, ուզում են կրթվել է նորաձևի մեջ մտցնեն նաև հենց դա, որպեսզի մենք չունենանք պետականություն, չունենանք ինքնիշխանություն, իմ կարծիքն է դա։ Իսկ այս ամենը կանխելու համար։ Կանխելու համար ազգային համախմբվածությունն է պետք է ժողովրդին, ազգային ուժ է պետք, համազգային, հա, ուժ է պետք է ժողովրդին անելու նորից անկախության համար պայքարելու, ինքնիշխանության համար պայքարելու համար։ Եվ ես դա տեսնում եմ, հնարավոր է ունենք այդ տրամադրվածությունը, այդ ուժն ունենք։ Մենք այդ հայն ունենք, այդ կոչված հայն ունենք, որ կարող ենք կանգնել, բռունցք դառնալ ու ստեղծել, պահանջատեր լինել։